Ձեր ռադիոընդունիչը FM 106 եւ 5 հաճախականության վրա է, կամ դուք լրատվական AM մուլտիմեդիա հարթակի բաժանորդ եք եւ մեզ դիտում եք կամ լսում եք։ Եթերում վերջին շանս հաղորդաշարն է պրոֆեսոր Լևոն Շիրինյանի հեղինակայինը։ Պարոն Շիրինյան, այս տարվա վերջին հաղորդումն ենք մենք հիմա նկարանում, խնդրեմ տարին ամփոփեք։ Ինչ տարի էր ձեր տեսանկյունից 2019։ Երկու մասի բաժանենք, ներքին քաղաքականության առումով եւ արտաքին։ Ճիշտ է, երկուսն էլ իրար հետ սերտորեն շարքավորված են, բայց բոլոր դեպքերում տարբեր ոլորտներ են։ Ինձ համար գլխավորը ներքինն է, միշտ եղել եւ մնում է։ Հաճան իստվար զանգվածի համար կարևորը արտաքինն է, որ սխալ է, աղետաբեր է եւ հարյուրավոր տարիների ընթացքում վնասների է հանգեցրել։ Խոսքը շեշտադրումներ մասին է խոսքը։ Հիմա ներքինի առումով անշուշտ հեղափոխությունից հետո որը մի մասի կողմից ընդունվում է, որը մի մասի կողմից չի ընդունվում, բայց չընդունվելու պարագայում քաղաքական իմաստով տգիտություն է, որտեղ 18 թվականի մայիսի 2-ին հայությունն ամբողջ աշխարհում ոչ ասել ռեժիմին, մերժիր Սերժին կարգախոսով, հետևաբար դա հեղափոխություն է, ավելին է, քան Լենինյան հեղափոխությունը, կամ Բաստիլը, որ բերում են, բայց արյունոտ չի, դրա համար դուրները չի գալիս շատերի։ Հիմա եղավ դա այդ ամբողջը այս կամ այն կերպ հեղափոխության իդեալների ռեալիզացիայի հետ է կապված եղել։ Գոհություն, դժգոհություն իշխանության անհետևողականությունից, անփորձությունից եւ նաեւ ինչ որտեղ կարելի ասել օպորտունիզմից, որովհետեւ հաշտվողականություն, ասենք, կողապետության պարագլուխների եւ շահառուների հետ անթույլատրելի է, ինչ որ շարունակվում է, բայց մյուս իմաստով էլ պարզ է, որ հեղափոխությունը առաջինը բերել է ազատախոհություն, ազատ մտածողություն եւ հիշում եք այն ժամանակներ, երբ որ շատ մռայլ էր, չէ, ուր քայլում էր, ասում էին ինչ է լինելու, մեր վերջը կարծես մահվան ուրվական լիներ, այս տրամադրության եւ ազգային գիտակցության փոփոխություն է եղել։ Եղել է նաեւ գիտակցում այն բանի, որ մենք որպես ժողովուրդ համամոլորակային ենք, համամարտկային ենք, ամբողջ աշխարհով տարածված ենք եւ մեր փրկության, հաջողության կամ անհաջողության պատասխանատուն եւ կերտիչը մենք ենք, ուրիշ ոչ մեկը չի։ Պարոն Շիրինյան, դուք կան ասեմ էլի, դե մնացած գիտեք Սփյուռքից խոսեցիք, մեզ մի բաժանորդ, մենք հավանաբար տեղյակ եք բաժանորդների հետ, մենք միշտ ինտերակտիվ կապի մեջ ենք, նամակագրության մեջ ենք, մենք ողջունում ենք բաժանորդների ակտիվ մասնակցությունը։ Ձեր հաղորդումներից մեկից հետո մի նամակ ա ուղարկել խմբագրություն, որտեղ ինքը ասում է, որ ձեր կարծիքը Սփյուռքի մասնակցության եւ շարժման համազգային լինելու մեջ վիճելի է եւ ի ապացույց բերում է նա, որ վերջի հերոստամարաթոնին ավելի քիչ գումար է հավաքվել, քան նախորդ տարիներին։ Եվ կարծիք է արտահայտում, որ Սփյուռքում այնքան էլ միանշանակ չի ընկալվել հեղափոխությունը։ Ուրեմն տվյալ ընկերը, խեղաթյուրում է իրականությունը, երկու փաստ իրար է խառնում, պատճառու հետևանքի տարանջատում կա եւ հակադրություն կա։ Սփյուռքը լայնորեն մասնակցել է, ոչ մեկին չի կարող այլ կերպ ուրեմն ապացուցել, որովհետեւ դուք էլ կարծեմ գիտեք, որ Facebook-յան, այսպես ասացիմ, շտաբը գիշեր-ցերեկ աշխատել է եւ կապերը շատ են։ Օրինակ երեք եմ Լոս Անջելեսի հետ խոսել, այսինքն իրենք Մոսկվա եւ այլն։ Հիմա այնպես որ իհարկե գողապետությունը իր մետաստազները նաեւ ուրեմն այդ լութոկրատական իշխ տարածել է նաեւ Սփյուռքում, այստեղից գողացված փողի որոշակի ներդրումներ, գումարներ կան նաեւ Սփյուռքում, հատկապես Միացյալ Նահանգներում, նաեւ Ռուսաստանում, ինչու, որտեղ տեսնում եք ում արդարադատությունը պատին դեմ է անում, ուղղակի փախչում են Ռուսաստան։ Ես կարող եմ ասել ավելին, սա գործակալական ցանց է, որը գնում է, ուրիշ երկիր չեն գնում։ Լսել եք որևէ երկիր մեկը փախչի, պաշտոնյաների մասին է։ Այդ նշանակում է 5-րդ շարասյունը, որտեղ որ նեղն ընկնում, գնում է իր հարազատ միջավայր, բայց կարծում եմ, որ դեսպանն էլ ասեց հետ են տրվելու, բայց դեսպանը մի քիչ ոնց որ չէր շտապում, բայց օրենքով պետք է լինի։ Խոսքը Ռուսաստանի դեսպանը։ Այո, ռուսերենը, բայց այնպես նույնիմով է պատասխանում էլի։
ուրեմն դա առաջինը իրենց պիտի վիրավորի, որովհետև պիտի ասել ես ինչ է, Ռուսաստանը գողապաստարան է, որ ում այստեղ քրեականի մեջ մեղադրում են, հաջորդ օրը կամ դրանից առաջ հայտնվում ակադեմիական միջավայրերում, ուրեմն այդ միջավայրն էլ են միջավայրը չի, կամ եւ այլն, հիմա Անշուշտ այնտեղ էլ կան, չէ, Սփյուռքում էլ կան դժգոհներ, որ Սերժի ռեժիմը տապալվել է, մերժվել է, բայց հիմնական զանգվածի մասին ուրիշ կերպ չի կարող լինել եւ աշխարհում եթե նայում եք որևէ հեղափոխություն չկա, որ 100%-ով բոլորը հեղափոխություն են անում, եթե հեղափոխություն են անում, ինչ որ մասի դեմ է։ Հիմա եթե դեմը չկա հեղափոխություն, ինչպես կարող է լինել, այսօր այդ գերոջը խորհուրդ կտամ նման բաներ չասի, այս առաջինը դա է։ Հեղափոխություն եղել է, թե չէ, հեղափոխություն եղել է եւ այսօր էլ են բողոքը քարոզչան մեքենան, որ աշխատում է հեղափոխության դեմ եւ իդեալների դեմ, հենց ապացույցն է եղածի մասին։ Հերքումները գիշերցերեք ապացուցում են եղածը։ Երկրորդ մասը գա, որ անշուշտ հեղափոխության հետ կապ չունի։ Ինչու Սփյուռքը համահայկական հիմնադրամին ավելի փող չի փոխանցել։ Ես ցես հարց կարող եմ տալ։ Դուք անձամբ այս քաղաքացին $100 եք տվել երբևէ առանց որևէ ակնկալիքի։ Թող ինքը կա ձեզ ասին չասի։ $100։ Ես կան 30 տարվա ընթացքում Հայաստան տեսեք ինչ է, Սփյուռքից ակնկալում են հսկայական ուրեմն փողերի կուտակում փոխանցում Հայաստանին, բայց Հայաստանը օլիգարխիան ճարպակալած կողոպտել է երկիրը։ Այսինքն պարադոքս է, չէ՞։ Ուրեմն բանով $1,000,000 մեքենան քշում են, աղքատ երկրի մասին են խոսում։ Այդ մեքենան նստողներից մեկը ես չեմ։ Բայց հավանաբար այս ընկերը դրա մասին գիտի։ Հիմա երկրորդ բարոյական հարցը։ Սփյուռքը ընդհանրապես եւ որը մեկը ոչ մեկը մեկի համար պարտավորություն չունի։ Սփյուռք ասածը օրենքով պարտ չի։ Մանավանդ որ ինչքան ես գիտեմ, ընդհանրապես մայր հայրենիքը Սփյուռքին առանձնապես ոչ մի անգամ էլ չի օգնել։ Բնականն է նորմալ, որ պետությունն է իր Սփյուռքին պահում, օգնում։ Կարող եք սովետական տարիներից սկսած օրինակներ ասեք, որ Հայաստանի պետությունը ինչ որ է, բացի առաջին հանրապետությունը որ արել է, ինչ որ բանով Սփյուռքին օգնել է։ Սովետական տարիներին ասեմ, որ եկեղեցին են կիսել այստեղ պարակտել են եւ այնտեղ դասակարգված են եղել, չէ՞։ Դաշնակ օրինակ մենք որ պոլիտեխնիկում աշխատում սովետի ժամանակ, ուրեմն դաշնակցականների երեխաները, եթե հայտնվում էին, չէին կարող սովորել։ Ռամկավարներն ու հնչագյանները սիրով։ Ես ասում եմ ընդհանրապես, եթե դուք գաղտնի ծառայություններ եւ հոգեբանական պատերազմի գաղափարական պատկերացումով որ ունեինք, հասկացամ ինչ եմ ասում։ Սփյուռքը ընդհանրապես պարտավոր չի, ես չեմ ասում թող չանեն, շնորհակալ պիտի լինեն, այնքան ինչքան տալիս են, որովհետեւ 30 տարի սրա քծվելուց բացի բան են տեսել։ Հենց հիմա կարող եմ օրինակ ասեմ։ Օրինակը իհարկե կասվի են ժամանակ հեղափոխության կոչով եւ հենց հեղափոխության առաջնորդի վարչապետի կոչով Հայաստան կապիտալ ներդրումներ են եղել եւ քծվել են հենց հաջորդ օրը։ Այսօր դատական գործեր կան, եկել են մարդիկ իրենց ընկերոջ դպրոցական տարիներ եւ այլն փողը դրել են այսօր դատարան են գիտեք ինչ է պատասխանում ասում են արի մենք քեզ կգծենք դու գնա դատարանում քո իրավունքներ պաշտպանի որ ոչ այս երկրի քաղաքացի է ոչ մի ուզում եմ ասել անհետ պահանջ է իսկ քանի տարի ես հարց եմ տալիս ռետորական եւ տրամաբանական իսկ քանի տարի կարելի է անընդհատ նվիրատվություն տալ կանի 30 տարի բավարար չէ որպես մենք պետություն ունենայինք այսօր հարցը բերեք փակենք այս հարցում հա ձեր տեսակետը հասկանալի է կարծում եմ որ մեր բաժանորդը բավարարված է ձեր պատասխանով եկեք ամփոփմանը վերադառնանք ամենադերական քաղաքական իրադարձությունը, որը այս տարի եղավ։ Քաղաքական ազատության նվաճումն, ասել ինչ, ես որպես փիլիսոփա, կրթությամբ էլ եւ այդ գործով զբաղվող, ցանկացած ազատ նախադրյալ է, որովհետեւ մնացած փոփոխություններ լինեն, փոփոխություններն իշնեն ուրեմն քաղաքական համակարգ, փոփոխություններն իշնեն տնտեսական, մշակութային հոգեվոր ոլորտ, եւ այստեղ որևէ մեկը ոչինչ ասել չի կարող։ Դա կա եւ ժողովուրդը, եթե այդ տրամադրություն պահի ոչ մի հակահեղափոխություն կամ օլիգարխիա չի կարողանալու մարսել այս եղակից ինչ կա որ
բան է լինում։ Հետո տեսեք ինչ կա, եթե մենք 2 տարի առաջվա հաշվով ասեինք, չէ, որ այսքան թոշակների բարձրացում է եղել, դեպս նվազագույն ինչ որ այսքան աշխատավարձի, այսքան երջանիկ մարդիկ ման գային, բայց հեղափոխությունը այնպեսի նիշ սահմանեց, որ սրանք ինչպես ասում են աչքի չի երևում։ Այս բոլորը եղել են։ Ուրիշ բան ասեմ, այս բացահայտումները, չէ, մենք գոնե տեսանք բոլորով, թե մենք անդունդի առաջ ասում ենք անդունդի եզրում էինք։ Ես կարծում եմ անդունդի մեջ ենք եղել։ Գողապետության կոնցեպցիան, որի մոտ համոզմունք դարձավ ավելի, եւ հիմա շատ-շատերն են նաեւ սյուրքում ընդունում, այստեղից սրվեց ինձ մոտ, որ էսի չէ կատարվում, այդ բացահայտումը քիչ է թե շատ է։ Ասեմ բանակի ուրեմն ռազմավարությունը սկզբունքորեն փոխվել է արմատապես։ Ես տարիներ առաջ պնդում էի, որ Հայաստանը կարող է միայն բացառապես պետք է վարի պրևենտիվ կամ կանխարգելիչ պատերազմ։ Պաշտպանության նախարարը քանի անգամ հայտարարեց, որ մենք այլևս թույլ չենք տալու նրանց նախարարցակ վիճակը։ Այդ կայֆից կներեք բարյամը իրենց զրկել ենք, հիմա մենք կսկսենք այնտեղ որտեղ պետք է, երբ որ մեզ հարմար է եւ կխփենք այնպիսի ուժգնությամբ, ինչպիսի նպատակարար կգտնենք վերջի խոսքերը։ Եվ դրան համապատասխան ես մի քանի օրից առաջ եմ եղել դիրքերում, զորամասերում, պաշտպանության նախարարությունը այդպիսի նախաձեռնություն ունի, կարող եմ ասել բանակը մի տարվա մեջ ինչ որ տեսել էի, շատ ավելի լավ է հագնված, իմ տեսածն եմ ասում, շատ ավելի կոգիկ, դեմքները հանգիստ սափրված եւ այլն ինչ որ շատ կարեւոր է մարտական պարտականություն։ Էլ զորանոցների մասին չեմ ասում։ Եղել ենք նաեւ Աբաջանի մի խոսքով էս որ չէր կարասեմ։ Ուրեմն սրանք ագնառու նվաճումներ են, մնացած անշուշտ կարելի է շարունակել, բայց քանի որ մենք սահմանել ենք մի նիշ, որ մենք պիտի լինենք առաջագործական Հայաստանի որակին եւ իդեալին համապատասխան, այստեղ անշուշտ այս խնդիրն առաջանում է եւ հիմա մեզ պետք է առողջություն ցանկանանք, որ հունվարից գործը իջնի դեպի արդիականացման գործնական իրականացում, դա կոնցեպցիա է։ Ով որ ուզում է կարդալ 16 թվականին ես արդիականացման տեսության մասին աշխատանք եմ 20 թվականի մասին դեռ կխոսենք, պարոն Շահյան։ Ուզում եմ ասել, այստեղ հասել ենք, խնդրեմ։ 19-ի վերաբերյալ ամենաբացասական երևույթները, որոնք որ բացասականը ես ասեմ, այդ ուրեմն գողապետության ուրեմն պարագլուխների նկատմամբ հանդուրժողականությունն է, օրենքի մասին է խոսքը, նաև հանդուրժողականությունը բարոյական իմաստով սոցցանցերում չպիտի տա լինի նախագահ, բան, մարդը գողություն է արել, ասում են նախագահ, գեներալը Տուշոնկի վարպետ է դարել, ասում են գեներալը, սա պետք է չլինի, որովհետև մենք չենք կարող առաջ գնալ, ես հասարակության պարակտում չի առհասարակ, դա կամք է ունենալու քաղաքացիական հասարակությունով նորմալ հայրենիք եւ պետություն, որը հզորանա կընթերցակվի։ Այստեղ է որ պարաբուրդ է, նաեւ տնտեսական մասով կարող եմ ասել, իմ իրազեկության մեջ արդեն մաքսային եւ հարկային օրենսդրությունը շատ պետք է բարձի, ներդրումների պայմանները շատ պետք է նպաստավոր դառնան, բայց այս դատական համակարգով դա հնարավոր չէ։ Այդ դժգոհություն, օրինակ իմ անձնական դժգոհությունը նաև հսկայական մասի անհասկանալի հանդուրժողականություն դրանց թոշակների հանդեպ եւ այլն, օրինակ որ ասում են սահմանադիր դատարանի անդամը այս կամ պիտի ստանա, եթե կամավոր, եթե ես կարծում եմ որ մենք ոչ թե հասարակություն ենք, հասկանում ենք մեր անվտանգության խնդիրները, կարծում եմ որ մենք պարտավոր ենք առաջիններդին սպայական կազմի աշխատավարձը բարձրացնենք, կյանքի պայմանները բարելավենք եւ զինվորների կեցվածքը մնացածը հետո ամեն ինչով։ Ուրեմն սրանք էլ խնդիրներ են, կարծում եմ որ այստեղ մի բան կա, քաղաքականորեն, քաղաքագիտության թելադրանքն է, իշխանությունը միշտ պետք է իր ծոծրագին զգա հարազատ ժողովրդի շնչառությունը, սա պարտադիր է, մանավանդ գիտենք որ խորհրդարանում կայուն եւ ուժեղ ընդդիմություն չկա, ինչին հանգամանքները պարզ են ինչի առաջացել, մեծամասնությունը բացարձակ, որի մասին ես շատ եմ ասել, միշտ վտանգավոր է լինում եւ մենք տեսնում ենք նաեւ այդ օբյեկտիվ դժվարություններ, բայց հուսանք որ ժողովուրդը պահանջատեր կլինի, հատկապես վարչական ապարատի հանդեպ եւ իշխանությունն էլ կլինի անհանդուրժող կառավարչական ապարատի չինովնիկների նորից խոսողի, բայց անցյալի ճահիճի մեջ ապրողների համար, որտեղ սրանք ամյոբ այդ տեսակ են, հարմարվում են նոր իրողության։ Ես ընկերներ ունեմ, գոլեգաներ,
քայլում ենք մինչև վերջի օրը դեմ էին։ Հիմա իզդից շուտ են հեղափոխությունից եւ բաները հաջողություններից խոսում, կենաց բարձրացում, ասում ես լավ եղբայր, հա լավ հասկացանք, քծնելն էլ չափ ու սահման ունի եւ ծածկվելը չափ ու սահման ունի։ Այնպես որ նաեւ մեր այդ գողապետության պարագլուխներին, շահառուներին, քիսաչիներին պիտի ասել, շատ մի զարմացեք, որ դատվում եք, սիրով գնացեք դատարաններ, որովհետեւ դուք եք ստեղծել ձեր կյանքը։ Դա տղամարդություն է պահանջում, չէ, արել եմ խուլիգանություն, բարտաբար եմ պատասխանելու։ Եթե բռնվեմ, հիմա արել եք, բռնվել եք, ինչ է պատահել, ինչ է քաղաքական, չեխոտկա, հիվանդանոց, ամոթ էլի, կարգին նստեք գնացեք, որովհետեւ ուրեմն ամենևին էլ բաները, այդ արդարադատության հիմնարները հայ աղքատ եւ այսօրվա իմաստով եւ սովորական ժողովրդի համար չեն այդ խցերը ստեղծել, պարզվեց խցեր իրենց ստեղծած իրենց համար է եղել։ Այնպես որ հաջողություն ձեզ խցերում։ Այլապես Հայաստանը ես ոչ թե ողակալ եմ, այլ Հայաստանը հաջողություն չի ունենա։ Մի երկրորդ խնդրեմ էլ ասեմ, որ հանգուցային է դառնում մեր օրերին, Դավիթ, ուրեմն եւ մենք շատ կարեւոր է, որ այս հարցը լուծենք։ Կրթական, գիտական բարեփոխումների նախաձեռնությունն է, որ սկսվել է։ Սա ամեն մի հայ գիտի, որ մենք շատ խելացի ենք, շատ։ Ես էլ միշտ ասում եմ, եթե մենք այսքան շատ ենք խելացի, ինչ ենք այսքան աղքատ։ Բոլոր դեպքերում այս հարցը թող որևէ մեկը պատասխանի, թե խելացի ժողովուրդ ինչպես կարող աղքատ եւ մեջ այսքան ուղիղ իմաստով, ոչ թե գողական, գող ունենալ, որը վրա կփտտի գողականը։ Այս ինչ բայկեր են, այս օդի միջի հարց է։ Բայց մենք գիտենք, որ բոլոր դեպքերում կառուցվելու համար մեծ գիտության որոշակի չափ է պետք, ֆունդամենտալ գիտություն, ակադեմիական գիտություն, բուհական գիտություն եւ այլն։ Այստեղ սկսված է մի նախաձեռնություն, որը կարող եմ ասել խիստ արդիական է, պահանջված է, պիտի արվի, բայց շտաբողականություն կա մեջ ինձ թվում է, որ սա այնտեղն է, որովհետեւ մենք ուրեմն ժամանակին այնքան մեր գիտությունը, մշակույթը վարգաբեկվեց նաեւ վաստակավորների, հա, եւ ուրեմն ժողովրդականների կողմից դիտողսավորների նաև որ շատ նշածողը շատ իջավ, բայց դա վնասեց մի բան է։ Ես կարող եմ պատասխանատու ձևով ասել, թող ինձ երկեն ապացույցներ, ոչ թե հեքիաթներով, էլի, ինքը իր համար խոսում է տարբերակով չէ։ Մենք ունենք այդուհանդերձ ակադեմիական լավ գիտություն, եւ դա թող չշփոթվի ակադեմիայում եղած թերությունների կամ սխալների հետ։ Ունենք լաբորատորիաներում գիտական աշխատանք, հետազոտություններ կատարող եւ այլն։ Օրինակ կարող եմ ասել իմ բարական Փիլիսոփայության ինստիտուտում, որը սոցիոլոգիայի, իրավունքի եւ քաղաքագիտության ինստիտուտ է։ Ես ղեկավարում եմ մի բաժին, որտեղ աշխատակիցները 4 են, ասպիրանտներ եւ հայցորդները 8 է։ Գումարած մեկը, որ նոր ենք ընդունել, բերեք, ցույց տվեք, եւ որոնք չափազանց որակյալ աշխատանք են անում, իհարկե են մի սովետական ճահիճի մեջ մնացած աշխարհայացքով մարդկանց համար շատ տարօրինակ բան է, հասկանում եք ոնց է, ասի նոր ասված խոսքը սրանց համար մահացու բան է, նախ չեն հասկանում, երկրորդը չեն ուզում, որտեղ պետք է մրցույթի մեջ լինեն։ Ես կարող եմ ասել, մենք ունենք ակադեմիական քաղաքագիտություն Երևանի դպրոց չափորոշիչներ եւ այլն։ Հիմա ես ին ոլորտից եմ ասում, ֆիզիկոսներ իրենց կասեն, մաթեմատիկոսներ իրենց կասեն եւ այլն եւ այլն։ Ուզում եմ ասել սա կա, բայց դա չի նշանակում համաշխարհային ստանդարտ ենք։ Օրինակ մենք համագործակցում ենք նաեւ Միացյալ Նահանգների համալսարանների հետ եւ լավագույն Leipart հիմա որ գիտի կասկանա ինչի մասն է խոսքը։ Բայց բոլոր դեպքերում կա նաեւ նույնն է եւ բուհերին է վերաբերում եւ լավ ուսանող կա որոշակի չափով եւ լավ ուրեմն դասախոսական անձնակազմ կա եւ այլն։ Ուրեմն ինչ է ստացվում։ Իհարկե կա թերությունը, դժվարությունները, պիտի հիշեն, թե մենք ինչ վիճակով ենք անցել։ Ինձ ասում են մանկավարժականում 98 թվերին մարդիկ 3000 ռուբլի աշխատավարձ են ստացել, 3000 ռուբլի եւ 5000 ռուբլի աշխատել են։ Չեմ ասում ակադեմիան Փիլիսոփայության ինստիտուտ, երբ մենք որոշեցինք ինստիտուտը բահել, մենք ամիսներով աշխատավարձ ընդհանրապես չենք ստացել, որովհետեւ այդ հիմնարկը պետք է մնար։ Հիմա եթե այս հաշվի չեն առնում, ինչու, ասենք չեն ասի, գիտեք, ինչու Հարավային Կորեայի ես ինչ համալսարանի թափը չկա, ես կոնկրետ եմ, իսկ Հարավային Կորեայի համալսարանների աշխատավարձն ու պայմանները կան, շնորհակալ եղեք եղածից, որովհետեւ այն այդ չափերը որակի հետ այնքան էլ կապ չունեն եւ այդ որակը կատարվում է։ Կա լավ ֆիզիկա,
կա լավ մաթեմատիկա, որոշակի մանկավարժական բաներ կան եւ այլն, այս բոլորին չի ասում։ Ուրեմն այդ վարկաբես նկատի ունենալով մենք պետք է նկատի ունենանք մեր բազային հնարավորությունները պահենք։ Ես գիտեմ, որ գիտության պետական կոմիտեն բավականին ակտիվ աշխատել է, հիմա կարող են 1000 բողոքներ լինել չլինել, հիմա այդ բողոքներն էլ սուբյեկտիվ երանգներ ունեն, եթե ինչ չի տրամադրվել, ես դժգոհ եմ, ասում եմ, այս ինչ երկիր է։ Տեսեք ինչ է, եթե ուրեմն երկիրն ունի մի վարչապետ, չէ, չի կարող շատ ունենալ։ Այս 40,000 հարսնացուներ կան վարչապետացու։ Բոլորը կպել են, բայց մի տեղ է, վարիանտ չկա էլի, դրա համար ուրեմն չափավորվեք եւ նույն գիտությունը։ Դրա համար ես պատկան մարմիններին հետեւյալը պետք է ասեմ, որ կարծում եմ իրենք ինձ վստահում են, պետք է ռեֆորմները, բայց շատ պետք է մտածվի, շատ ուրեմն դրանք կշռադատվի եւ մեր երկրի իդեալի արդյունաբերական Հայաստանի մշակութային իդեալի տեսակետից պիտի վերակառուցվի։ Այստեղ շտապելը մահվան հավասար բան է։ Մասնավորապես այդ սկոպուսներ եւ այլն ինչ որ արվում է, հա, այդ բոլորը այդ ճիշտ է որ դրանք անհրաժեշտ են, բայց եթե չլիներ ոչինչ չեն նշանակում։ Պետք է այլ հակառակը մեր երկրում հրատարակվող ամսագրերի թիվը պետք է լավացվի, հա, որակը պիտի բարձրացվի եւ այլն։ Ես մի բան ասեմ, որովհետեւ չտվա, էլի, հենց այնպես խոսում եմ։ Ես եթե կհիշեք 11 տարիները ես քարոզչությամբ երբեք չեմ զբաղվել, ես բացատրական աշխատանքն եմ արել, քաղաքագիտական, ինչ որ իմ պարտականությունն է, այսպիսի բան կա, գիտնականի սոցիալական պարտավորություն, ոչնչով դու պարտավոր չես, ոչ մի բանով, սա իմ աշխատանքի հետ հեչ կապ չունի, բայց դու չես կարող չանես, այսինքն է, որ բժիշկը չի կարող փողոցում անցնել, հիվանդ տեսնել եւ նա իրավունք չունի չնայելու, հո դրա համար աշխատանք չի ստանալու կամ եւ այլն։ Հիմա տեսեք այսպիսի բան, եւ ես եթեր եմ տվել միշտ հայոց լեզվով, աշխատել եմ լեզուն պահել, ինչքան հնարավոր է, ես էլ եմ, չէ, միջավայրից ազդվում բնականաբար յուրաքանչյուրս։ Եվ կարող եմ ասել Սիրիայի վերաբերյալին վերլուծությունները, որ տրվել են հայոց լեզվով եթեր, եւ բացառապես Հայաստանի տեսակետով են հայացք Երևանից, ոչ հայաց Մոսկվայից, եւ այլն, ինչ որ արվում է շատ հաճախ էլի, հայերեն խոսում ես, բայց կարծես ուրիշի շահեր ես, Տոկիոյի շահերն ես պաշտպանում, հետ չի երևում, որ ճապոնական բան կա։ Հիմա այսքան ասեմ, վերջացնեմ։ Եվ այստեղ Սիրիայի պետությունը իր վերլուծությունների, որոնք տրամադրվել են եթերով բոլորին, օգտվել է եւ ինձ անձնական շնորհակալություն է հայտնել իրենց պետության պաշտպանության կազմակերպման եւ այլն հարցերով։ Հիմա ոչ սկոպուսում եմ տպագրվել, ոչ հայտնի համաշխարհային կենտրոններում, ես չեմ ասում չլինի։ Ուզում եմ ասել, ես ֆոկուսային մասեր պիտի չափավորվի, մեր գիտությունը, կրթությունը պիտի զարգանա, բայց հաշվառված եւ էվոլյուցիոն ճանապարհով։ Այս կան երևի։ Պարոն Շիրինյան, մեր ժամանակը ավարտին է մոտենում։ Եկեք մի քիչ էլ խոսենք 20 թվականի մասին։ Եկեք 3 կոնկրետ հարց քննարկենք, որը որ դուք կառանձնացնեք, որ առաջնային լուծման անհրաժեշտություն ունի հաջորդ տարի եւ լուծման ձեր տարբերակը։ Ասեմ, որ մենք ունենք 7 րոպե։ Ուրեմն առաջինը արտաքին քաղաքականության ոլորտում ձեռք բերված աննախադեպ հաջողությունը գրանցելն է։ Չմոռանանք, որ հեղափոխությունից հետո Միացյալ Նահանգների կոնգրեսը ճանաչել է հայոց ցեղասպանությունը, որի վերաբերյալ երբ միլիոնավոր դոլարներ են ուրիշ անգամ ծախսվել, որ դրան մոտիկ մի բան ստացվի։ Սա գալիս է 20 թիվը, այդ ճանապարհին է մեր 20 թվականին Սան Ռեմոյի ապրիլի խորհրդաժողովն է, որտեղից ծնվեց եւ իրավարար վճիռը եւ Սևրի դաշնագիր եւ այն, սա մեկ պրոբլեմ է, որ պիտի բացատրենք, հետազոտենք եւ հասնենք, գնանք դեպի այն իդեալը, որ կա, իրավարար վճռի ուղղությամբ, Սևրը մի բան է, էս մեկ։ Երկրորդը ավելի կենսական հարց կա սրաշուտ շտաբողականության իմաստով։ Մենք հստակ ռուսների հետ պիտի պայմանավորվածությունների մակարդակը բերենք ստրատեգիական համագործակցության ոլորտ, որի անունը կա, անունը չկա, պարզ է այդ։ Ուրեմն արտգործնախարարությունը պիտի իմանա
եւ Հայաստանի քաղաքական ռազմական ղեկավարությունը, որ մենք Ռուսաստանի հետ ունենք միակ ելակետային փաստաթուղթը, որը կնքվել է 20 թվականի դեկտեմբերի 2-ին եւ հայտնի դրոլեգրան կամ Երևանյան պայմանագիր, այստեղ է եւ Նախիջևանն է Հայաստանի եւ Արցախի հարցն է լուծված եւ այլն, որ հետո է 21 թիվը։ Սա մենք պետք է դարձնենք բազային, իհարկե ռուսների եւ ուրեմն ինչ է այդ ռուսուլմանների համար սա ձեռնտու չի, որ մենք հիշենք։ Ես հենց հիշեցնում եմ ահռելի ոհմակ է հայտնվում։ Մեկ էլ ասում է հակառուսական բաներ խոսում, ի՞նչն է հակառուսական։ Ասում է պայմանագրային պարտավորություններ, սա ծածկվել է սովետի ժամանակ, թաքցվել է, որովհետեւ չլինի։ Ով որ մի առիթ կլինի, որ դետալները կբացատրեմ։ Այնտեղից գնում ենք ընդཐུպ Չէ, 21 թվականի Մոսկվայի դաշնակիրն է, որը հակահայ է բացառապես, որովհետև այդ պայմանագիրը Հայաստանի մարմնի հոշոտման հաշվին բավարարել է Թուրքիայի պահանջները առաջինը, բավարարել է Ադրբեջանի պահանջները եւ Վրաստանի պահանջները, քավորն է Ռուսաստանն է եղել, մեր ստրատեգիական դաշնակիցը, որին Հայաստանը ոչ մասնակից է, ոչ տեղյակ է, թե չէ։ Պուտինը խոսում էր այն օրը 39 թվականի Մյունխենի համաձայնության եւ այլնի եւ մուննատ է գալիս աշխարհին, որ իրենք ես ասում եմ, որ 21 թվականի պայմանագիրը Մոսկվայի նախատիպն է Մյունխենից հետո այդ Ռիբենտրոպ-Մոլոտով կամ Հիտլեր-Ստալին, այդ որ չվարկաբեկվի անունը չեն տալիս։ Դա հենց Հիտլեր-Ստալին պայմանագրի նախատիպը Ռուսաստանը գործարկել է քեմալական Թուրքիայի եւ բոլշևիկյան Ռուսաստանի միջև 21 թվականի մարտի 16-ին, որին մենք պայմանագրի մասնակից չենք, հայ ժողովուրդը ընդհանրապես ում անունից են արել, ինչու են արել, մեր բարեկամը ոնց է գնացել իր հարազատների հետ գործարքների, ասեցի ովքեր են շահել։ Սա պիտի մղվի առաջ։ Սրա մեջ գալիս է գլխավոր հարցը, որ մեզ համար տարվում է կյանքի ու մահվան երկաթուղու աշխատանքի հարցը։ Մենք պիտի հիշենք, որ Կասպից ծովի կողքով Ռուսաստանն Ադրբեջանով կառուցում է երկաթգիծ, դեպի իջնում է Իրան, մենք ընդհանրապես բարգի մեջ ենք ընդմիշտ հայտնվում, եթե այսպես ինչ է նա ուղղի ականջում քնած ենք, մինչդեռ Նախիջևանը մերն է, Երևանի պայմանագրով, որի պայմանավորված առաջի կողմը Ռուսաստանն է մեզ հետ միասին, որտեղ Նախիջևանը Հայաստանն է, երկաթուղին հայկական եւ այլն։ Հայ ժողովրդից սա պահանջում ահռելի ջանքեր, գիտնականներից անգեղծություն նվիրում, եւ քանի որ Ռուսաստանը մեր բարեկամն է, բարեկամը պետք է քայլանի հաջորդի պահանջներ բավարարի մեկ, եւ երկրորդը Հայաստանի երկաթուղի, որը կոնցեսիոն պայմանագրով իրեն է հանձնված, դա չի նշանակում հանձնված է, որ դրա հաշվին ուտեն խմեն։ Ուրեմն այդ բանը պիտի վերականգնի, թող մեզ թուրքական գործոնով չվախեցնեն։ Ուրեմն սա պիտի կարգավորվի։ Այսինքն տեսեք հրատապ հարցերը, որ մենք չանել չենք կարող։ Եվ հետո կարևորը մենք պետք է հետևենք Միացյալ Նահանգների զարգացումներին, որովհետեւ Կոնգրեսի երկու պալատների քվեարկությունները մեզ բարձրացրել մի նոր հարթություն են դրել, որտեղ գործնական քաղաք, սա սոսկ ճանաչում չի, եւ հետեւաբար Հայաստանի բազմավեկտոր քաղաքականության ճկունությունը, որակը նոր աշխարհակարգի կոնտեքստում պետք է զարգանա եւ այլն։ Իսկ գողապետությունը պիտի մահանա։ Եթե սա չի ոչնչանալու, այս բոլոր ոչ մի հաջողություն մենք չենք ունեն։ Դա պիտի ոչնչանա։ Մենք պիտի ունենանք լավագույն պարլամենտական պետություն, դա շատ հրատապ է, Հայաստանի այս միքսը, որ սարքել էր Սերժի իր համար, որտեղ էլ վիզը ջարդեց այդ միքսի տակ, հա, իսկական պարլամենտարիզմ պիտի գնա, իմ տեսակետը հայտնի է, իշխանությունն էլ գիտի, Ավստրիայի պետության պարլամենտակ մոդելի մասին է խոսքը, սա պիտի արվի եւ Հայաստանը պիտի արդյունաբերություն ունենա, ոչ մետաղական հանքարդյունաբերությունը Հայաստանի ճանապարհն է դեպի արարչագործություն, հզորություն եւ բարգավաճ, ոչ խնդիր չեմ տեսնում, նայես բրկի ընդգրկումով, բայց մտքին որ սպյուրքը քծվի բերի փողերը տա այսօր մարդիկ շարություն ունենան, դա թույլատրելի չի, դրա համար իշխանություն հատուկ մարմին պիտի ունենա, ներդրումներ կան որտեղ, ես զբաղվել եմ, մարդիկ գալիս են, չեն իմանում ինչ անեն, գումար է ծեր, ասում ինչ անեմ, ում դիմեմ, բարձում է հենց դիմում են քրոջը աղբորը նախքին հայկական աղբերով, մեկ էլ փոսի մեջ են հայտնվում, հետո գնում են իրանքները դատարանում պաշտպանելու, բայց պայմանը սպյուրքը ապուշել ինչ են գանց ներդրում անեն, այսինքն ինչ է նշանակում այս բոլորը։ Ես կարծում եմ վարչապետը սրանք պիտի ուշադրության կենտրոնում պահի եւ գուցե եւ ժամանակին այս տարվա մեջ ունենանք մենք կառավարության կազմի որակական փոփոխություն։ Լավերը մնում են, վատերը գնում են։
Այս նոտայի վրա ավարտենք, սիրելի ռադիոլսողներ, դուք լսում եք, իսկ մեզ համացանցում նաև դիտում էին Լևոն Շիրինյանի հեղինակային «Վերջին շանս» հաղորդաշարի ամփոփիչ թողարկումը։ Կհանդիպենք։